Thank you.
Toi, celui-ci, Camus, c'était fantastique. Vraiment incroyable. We were promised a Savage Art Festival full of variety and diversity. And I didn't think we would find that all together in one concert. To conclude this festival with this concert, I think was a big surprise to all of us. Ես կարծում եմ, որ իսկապես հիանալի էր, ֆանտաստիկ էր, եւ պիտի ասեմ, որ մեզ խոստացել էին, որ լինելու է վայրի երաժշտության փառատոն, եւ այդ խոստումը իկատարացվեց, սակայն ես չէի կարող պատկերացնել, որ այն լինելու է այդքան բազմազան, քան բազմատեսակ եւ այդ ամենը իսկապես ներառվելու է այդ մասշտաբով եւ այդ ցավալով. Everyone that attended previous concerts yesterday, today, and they're not here, I think they're all wrong. All these chairs would have been filled with people who really would have liked to be here. Այն մարդիկ, ովքեր այս համերգին նկատած են եղել, ավելիստում գնդիր են եղել երեք նախորդ օրը, եւ ընդհանրապես այսպիսի համերգների են եղել, այդ բոլոր մարդիկ պետք է այստեղ լինեին. Եվ եթե ես նայում եմ դատարկ կատարների քանակին, հասկանում եմ, որ դրանցից յուրաքանչյուրի վրա պետք է լիներ մարդ, ով այսօր փոշմանել է, որ այնտեղ չէ. Thank you very much for organizing this cycle of concerts, this festival. I hope that you will continue doing that. It was a pleasure as Dutch Embassy to support the concert, and I'm very glad to have been here with one Dutch violin player who I believe was one of the stars of this concert. Where is Kira? Is she here still? Yes, thank you very much for making your time available to be here. There is a second Dutch touch to this, because many people will not know, but the big organ here was built in Holland as well. Ես կուզենայի ասել, որ իսկապես շատ ուրախ եմ, որ այս համերգաշարին, այս փառատոնին կարողացա ներկայացնել, եւ բացի դրանից իսկապես շատ ուրախ եմ, որ կարողացանք որպես Նիդերլանդներ ունենալ մեր ներկայացությունը եւ աջակցել այսպիսի կարեւոր իրադարձության, եւ մենք ունենք այստեղ միանգամից երկու նիդերլանդական հետգիտել կտակ, առաջինը Կիրան, ով ջութակահարուի է, ով ունի ներկայ է գտնվում Նիդերլանդներից, եւ կարծում եմ, որ երկրորդ երգի մասին քչերը գիտեն, այն երգի հոնը, որ դուք տեսնում եք, իրականում պատրաստվել է Նիդերլանդներում հենց։ I truly hope that this is the first festival of many more to come. I hope you'll find this an encouragement to go on with this festival like this as you are going on with your music school for disabled children. They need your support. We will give you your support for this particular festival. I have a small present as a thank you, so that it's not only words but also something in kind. And I would like all of you to come finally to a farewell drink at the back of the room before you all go home. It was a pleasure being here, and it was a pleasure working with you. Cheers. Ես ուզում եմ բոլորին շնորհակալություն հայտնել եւ ասել, որ իսկապես շատ հետաքրքիր էր այս վայրի երաժշտության փառատոնը, ու այն, ինչ մենք խոստացել էին, այն, ինչ մենք կարողացանք ստանալ, իսկապես մեծ ուրախություններից համար այստեղ գտնվելը, եւ կուզենայի ասել, որ ցանկանում եմ, որպեսզի այս համերգները ունենան շարունակական բնույթ, եւ դուք խրախուսվեք եւ շարունակեք, եւ այսպիսի մի փոքրիկ նվեր, որպեսզի խոսքեր չլինեն զուտ, այլ եւ մի փոքրիկ զուտ նյութական մի բանել, եւ կուզենայի բոլորին ասել, որ մենք շարունակելու ենք աջակցություն ցուցաբերել. Իսկ այժմ կուզենայի նաև ձեզ բոլորին հրավիրել մի փոքրիկ հյուրասիրության սրահի վերջում, և միասին կարողանալ ավարտել այս երեկոյ շնորհակալը։ And finally, I realized I should have thanked the other sponsors for making this festival possible, but I didn't bring my paper and I don't have the list of the names. So all the sponsors, thank you very much for all your support in making this concert, this festival possible. Thank you very much. Եվ
Եվ ի վերջո շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր այլ հովանավորներին, որտեղ մենք մի այլ հովանավորը չէին, հովանավորների ցանկ կամ ողջ, եւ կուզենայի իսկապես բոլորին անով չտվեմ, բայց շնորհակալություն հայտնել, որ այս ամենը կարողացել եք իրականություն դարձնել, մենք ձեզ իսկապես երախտապարտ ենք այդ ամենի համար, եւ շնորհակալություն խոսքեր։